Ինչն է ապացույցը, որ լեցուն ենք Սուրբ Հոգիով։ Ապացույցը, որ լեցուն ենք Սուրբ Հոգիով, Սուրբ Հոգին 9 պատուգները ունենալն է։ Գաղատացիների 5:22-23 և ոչ թե Սուրբ Հոգին 9 պարգևները ունենալը։ Առաջի Կորինթացիների 12:8-10։ Սուրբ Հոգիով լեցված լալու նշանները ներքին են և ոչ թե արտաքին։ Սուրբ Հոգի լեցունությունը կրնաչոքնել մեզի, որ Հիսուսի անունով ընդամալույծը ոտքի հանենք, բայց անպայման կօգնե ու կարող է դարձնել մեզ Հիսուսի անունով սիրելու մեզ ատող մարդիկ։